Շնորհակալություն, հարցը սուղված է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին, բաննախարար Արցախից մեր բռնի տեղահանված քույրերի և եղբայրների հետ կապված կացարանների տրամադրման հիմնական աշխատանքը, որքանով տեղյակ եմ, դրված է տեղական ինքնակառավարման մարմինների վրա և մարզպետարանների վրա, ընդհանրապես եթե հնարավորություն կա, հակիրճ ներկայացնեք այս պահին կատարվող աշխատանքները. Արդյունքը պատասխանիկ Նելսան Հասանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը. Շնորհակալություն հարցի համար, իսկապես մեր հայրենակիցների կորնիձորից մուտքից սկսած կազմակերպվել են մի շարք աշխատանքներ տարբեր գերատեսչությունների միջև և Գորիսում և Վայքում բացվել են, գիտեք, կայաններ, որտեղ հաշվառումներ և այդ կարիքներ են հոգացել, որից հետո մեր հայրենակիցները տեղափոխվել են հանրապետության տարբեր բնակավայրեր։ Այս պահին ընդհանուր պատկերը հետևյալն է, որ մոտ 72.000 մեր հայրենակիցներ հաշվառված են հանրապետության տարբեր մարզերում, հիմնականում ամենամեծ թիվը Արատի մարզում է, որտեղ մոտ 17.000 է և Կոտայք, որտեղ 20.000 է և մյուս մարզերում բաշխվածությունը տարբեր է և իհարկե որոշակի հայրենակիցներ տեղաբաշխված են նաև Երևանում։ Եվ տեղաբաշխման և դիմավորման և հետագա գործառույթների հետ կապված իսկապես մեր թիմ գործընկերները բազմաթիվ անելիքներ ունեն և շնորհակալությունս պետք է հայտնեմ միջև այս իրենց պարտաճանաչ հոգատար իրականացրած աշխատանքի համար և իրենք նաև իհարկե պատրաստակամ են այս ուղին շարունակելու։ Կառավարությունն էլ իր հերթին մարզպետարաններին գումար է հատկացրել, որպեսզի այն խնդիրները, կարիքները, ծախսերը, որոնք կանեն համայնքները կամ մարզային իշխանությունները, դրանք փոխհատուցվեն կառավարության միջոցներով։ Մենք տարբեր, այսպես ասած, հաշվառման մեթոդներ ենք ստեղծել, որպեսզի հասկանանք, որ բնակավայրում ինչքան մարդ կա, հասկանանք նրանք որտեղ են տեղակայված, հյուրանոցներում են, հյուրատներում են, այլ հարմարեցված շինություններում են, վարձակալությամբ են, թե հյուրընկալ ընտանիքներում են, հասկանանք որտեղ է, որ ապահոված է նրանց 3-անգամյա սնունդը, հասկանանք որտեղ է, որ կեցությունը կա, բայց սնունդը ապահոված չէ և մեր թիմ մարմինները պետք է դա ապահովեն, հասկանանք այն խմբերը, ովքեր հիմա շրջում են, գրանցում են մարդկանց կարիքները, դրանք ոչ միայն սննդային են, այլ նաև այլ բնույթի կարիքներ և կան խմբեր, որոնք այդ կարիքները բավարարում են, մատակարարում են այն ապրանքները, նյութերը, որոնց կարիքները մեր հայրենակիցները ունեն։ Այսինքն կա որոշակի կազմակերպված ընթացակարգ, որոշակի աշխատանքի բաժանում և մեր մարզպետները, համայնքապետները իրենց աշխատակազմերով լծված են այդ աշխատանքին և մեր հիմնական իհարկե առաջնային խնդիրն էր այնպես անել, որ որը մարդ դրսում չմնա, կարծես այդ խնդրի լուծումը մեզ հաջողվել է, մեր հայրենակիցները նրանցից մոտ 52.000-ը կառավարության միջոցով հատկացված վայրերում են տեղաբաշխված, մյուսները որոշ ժամանակ տեղակայվել են իրենց բարեկամների ծանոթների մոտ կամ իրենց ունեցած այլ վայրերում, այս օրերին շատերը դիմում են նոր կացարանների համար, կառավարությունը իդեմս մարզերի համայնքների տրամադրում է, այնպես որ գործընթացը շարունակեք։ Արձագանք։ Շնորհակալություն, խնդրեմ շարունակեք միտքը, ուղղակի եթե հնարավորություն կա նաև ավելացրեք միջնաժամ կետ կտրվածքով, հա պլանավորումը ինչքան է նախատեսված հատուցումը։ Գործընթացը, ինչպես նշեցի, շարունակվում է և հիմա հիմնականում տեղի ունենում հանրապետության ներսում որոշակի տեղափոխություններ, այսինքն մարդիկ առաջի օրերին ենթադրենք որևէ տեղ են ունեցել, որևէ բարեկամի ծանոթի մոտ հանգրվանել են, հետո դիմում են մեր անպատասխան մարմիններին և մենք պատրաստ ենք, մինչև այսօր ենք պատրաստ եղել, այսօր էլ պատրաստ ենք որևէ տարածքում նրանց տեղակայել, կարիքները հոգալ, տեղի ունենում, ինչպես նշեցի, մանրակրկիտ հաշվառում, կարիքների գնահատում և ըստ դրա կարիքների բավարար։ Ընդհանուր այսքանը, շնորհակալություն։ Արթուր Խաչատրյան, համեցեք։ Սեպտեմբերի 19-ին, երբ Ադրբեջանը հերթական պատերազմը սանցազերծեց հայ ժողովրդի դեմ,